Բարի լույս իմ թանկագին քույրեր ու եղբայրներ։ Ինչպե՞ս եք։ Հույսով եմ լավ եք։ Հույսով եմ, որ Քրիստոսում եք, խաղաղ եք։ Սիրելիներս, այսօր եմ ուզում ձեզ հետ մի փոքր խոսքով կիսվել։ Մի խոսք, որ իսկապես շատ եմ սիրում և շատ եմ խոսում սրա մասին։ Գրված այն Հովանես 4-րդ գլխի 13-րդ համարում։ Չորրորդ գլխում խոսվում է մի հանդիպման մասին։ Հիսուսը հանդիպում է սամարացի կնոջը։ Կին, որ հաջողված կյանք չէր ունեցել։ Կին, որ հաջողված ամուսնություն չէր ունեցել։ Ձախողված կյանք էր ունեցել։ Եվ ճիշտ չէր ապրում իր ամբողջ կյանքում։ Եվ այս հանդիպումը չորրորդ գլխում է նկարագրում։ Եվ ես ուզում եմ խոսել այս համարից։ Եվ որ Տեր Հիսուսը իրանից ջուր ա ուզում, կինը սկսում ա ասել՝ դու հրյա ես, ինչպես կարող ես, ես սամարացի եմ, ջուր ինձանից խնդրել։ 4:13-ում Տեր Հիսուսը պատասխանում ա։ Ասում ա՝ ամեն այդ ջրից խմողը, այդ սովորական ջրից խմողը դարձյալ կծարավի։ Բայց ով որ խմի այն ջրիցը, որ ես կտամ նրան, նա հավիտյան չի ծարավի, այլ այն ջուրը, որ ես կտամ նրան, ջրի աղբյուր կլինի նրանում, որ հավիտենական կյանքի համար կբխե։ Հիսուսն ասում է, ամեն այն ջրից խմողը դարձյալ կծարավի։ Գիտես, ես մի բան հասկացա իմ քրիստոնեական կյանքում ապրելով, հասկացա, որ քրիստոնեությունը դրանք օրենքներ պահել չեն, դրանք սա անել չէ, նա անել չէ, այսինքն այս չի կարելի անել, այսպես պետք անել, այն չի կարելի անել, այնպես պետք անել, դա չէ, սիրելիներս, որովհետև մենք իսկապես իզորու էլ չենք այս պատվիրանները պահել։ Հիսուսն ասում է, ամեն այդ ջրից խմողը, այդ ջուրը, որը վասկափողի հետևից, աշխարհային հաճույքները, հարստությունը, անուն, հեղինակություն, ու դու ինչ ուզում ես դիրդ է, դու կանես ու կվազես, կանես ու կվազես, ու կզգաս, որ դու դա տարկես, ու դու նորից կծարավես, կծարավես մեղքին էլ, կծարավես ու կծարավես ու կընկնես մի հատ շրջանի մեջ, որ կուզենաս դուրս գաս ու կզգաս, որ դու դրա մեջ ես ու չես կարողան դուրս գալ։ Բայց այն ջրից, որ ես կտամ, ասում է Հիսուսը, որը Սուրբ Հոգին ա, ոչ թե եկեղեցում, Սուրբ Հոգին ա, ոչ թե ինչ-որ մի ուրիշ վայրերում, հատուկ ծառայողների մոտ, ոչ, Սուրբ Հոգին մեր ներսում, մեր հոգիների մեջ։ Ասում է Հեռու մի փտրեք Աստծո թագավորությունը, այն մեր ներսում ա, թանկագինս այն քո ներսում ա։ Եթե դու բացում ես սիրտդ, այն քո ներսում ա, սիրելիս, ու երբ որ դու սկսում ես խմել Աստծո հոգուց, ջրի նման, դու դարձյալ չես ծարավի, չես ծարավի այն հին բաներին, չես ծարավի այն հին ցանկություններին, այլ դու կլցվես ու կլցվես ու կլցվես, այդ ջուրն ա, որ քեզ կտա կատարյալ բավականություն։ Կատարյալ բավականությունը, ու հետաքրքիր է, որ այդ ջրի աղբյուր երբեք չի չորանում։ Գիտես, սիրելիներ, մենք կարող ենք շատ լավ ընկերներ ունենանք և մի օր այդ ընկերների հետ նույնիսկ փոխհարաբերություն չէ, մի խնդիրներ լինեն և չեմ ասում ներենք իրար, բայց չշփվենք։ Մենք կարող ենք շատ բաներ մեր կյանքում կորցնել, բայց մի բան, որ երբեք չեն կորցնի, դա այն ջրի աղբյուրն ա, որ բխում ա հենց քո ներսում, ու եթե դու քո սիրտը բացես ու ասես, Սուրբ Հոգի, լցրու ինձ ամեն օր, լցրու ինձ, այդ աղբյուրը երբեք չի չորանա, և այդ աղբյուրը կլցնի քեզ, կլցնի քեզ, ջրի աղբյուր կդառնա, որ հավիտենական կյանքի համար կբխի։
Եմ միայն այն ժամանակ է սիրելիներս, որ այդ բոլոր չի կարելիները կխորտակվեն սիրելիներս, որովհետև չի կարելիները հնարավոր չի պահել մարդկային ուժով, այն հնարավոր է միայն Սուրբ Հոգու զորությունով, որը քեզ տալիս է նոր կյանք ու նոր ուրախություն ու նոր խաղաղություն։ Միևնույն համարը կարելի է կարդալ, երբ որ Տեր Հիսուսը խոսում էր այն հացի մասին Հովհաննես 6-րդ գլխում 33-րդ համարում, որովհետև Աստծո հացը նա է, որ երկնքիցն է իջնում, և աշխարհքին ինչ է տալիս, կյանք է տալիս։ Սիրելիներս, քրիստոնեությունը դա դոգմաներ չեն, սիրելիներս, քրիստոնեությունը դա չորացած միայն բաներ չեն, դա կյանք է։ Ու դու պետք է վերապրես այդ կյանքը։ Եթե դու այդ կյանքը չես վերապրել, կապ չունի, թե դու 20 տարի ես քրիստոնյա, թե 25 տարի ես քրիստոնյա, այդ աղբյուրները պիտի սկսի բխել մեր մեջ, այդ կյանքը պիտի հոսի։ Եթե մենք դեռ դառնացած ենք, չորացած ենք, մնացել ենք մենա քրիստոնյական տարի վրա, գրած է այն աշխարհքին կյանք է տալիս։ Հալելույա։ Հովհաննեսում գրված է, նրանում էր կյանքը, և կյանքը մարդկանց լույս էր տալի, և այդ լույսը մարդկանց ներսի խավարը լուսավորում էր, ու մարդիկ ասում էին, վաո, Քրիստոս եկավ, ես ինչ լուսավորա, մի բան փոխվել այմ կյանքում, ես ինչ անուշ մի բան է կատարվում ինձ հետ։ Ամեն, սիրելիներս։ Եվ 6-ի 35-րդ գլխում գրված է, ես եմ կյանքի հացը, ինձ մոտ եկողը չի սովածանա, ինձ հավատացողը երբեք չի ծարավի, նա երբեք չի սովածանա, այն խոսքը, որ կյանքով նա ուտի և Սուրբ Հոգու ջրով այդ անդադար բխող աղբյուրից խմի, նա բացարձակ բավարարված կլինի, բավարարված կլինի, եթե ինքը մենակ լինի այս աշխարհում, սիրելիներս, բավարարված կլինի, եթե նույնիսկ իրա մտերիմները իրան թողեն, հայց կապ չունի, բավարարված կլինի, եթե նրա մարմինը նույնիսկ հիվանդություն ունենա, բայց նրա հոգին կցնցա։ Հիշում ես Հիսուսն ինչ էր ասում, մի վախեցեք նրանցից, որ ձեր մարմինը կարան վնասեն, նույնիսկ սպանեն, մի վախեցեք, ես եմ հոգու Տերը, երբ որ քո հոգին լցված է, կուշտ է, ծարավ չի ու սոված չի, դու աշխարհի ամենաերջանիկ ու բավարարված մարդը կլինես։ Իսկ եթե դու այդպիսին չես, սիրելիս, ու դու ասում ես, որ ես քրիստոնյա եմ երկար ժամանակ, բայց չկա այդ կյանքը քո մեջ, ուրեմն խնդրում եմ, բացի այսօր սիրտդ, բացի այսօր սիրտդ տիրոջ առաջ, խնդրում եմ, ներողություն խնդրի շատ բաների համար, ամենամեծ խանգարող բանը այս պարագայում կարա լինի հպարտությունը ու ինքնարդարությունը, սիրելիներս, և կարա լինի մեծ ամտությունը, որ ասելով, ես ամեն բան գիտեմ, ես ամեն բան հասկանում եմ, այդ ամենը աղբա, սիրելիներս, այդ աղբը մենք պետք է թափենք, ինչպես երեկ ասում էի, Մարիամն էր թափում յուղի նման, թափենք տիրոջ ոտերի առաջ ու ասենք, ես շատ ծարավ եմ քեզ Տեր, ես շատ սոված եմ քեզ Տեր, դու ինձ ուտել կյանքի խոսքից, դուր ինձ խմել հոգու ջրերից։ Եվ հիշում եք, կար մի անառակ որդի, որ այնքան էր ընկել, սիրելիներս, գրված է, որ խոզի լափամանից էր կերակրվում, խոզի լափաման դարել էր իրա կերակրվելու վայրը։ Եվ գիտեք, սիրելիներս, աշխարհը այսօր կորոնավիրուսի համար է դարդանում, բայց աշխարհը իսկապես խոզի լափամաններից, մեղքի մեջ ընդգրկված, խավարված, հոգիները խավար, հոգևոր մեռած ապրում են, սիրելիներս, ու ուտում են լափամանից, բայց նրանք, որոնք որ Աստծու որդի կոչվեցին,
արժանի են ուտելու թագավորական սեղանից։ Եվ հիշում ես անառակ որդին, երբ որ եկավ ու հայրը մատանին բերեք դրեք որդուս վրա, մորթեք այն ամենալավ մսացուն, որին որդուս համար պիտի քեֆանեմ։ Եվ նա եկավ ու ուտում էր հոր թագավորական սեղանից։ Այսօր ես ու դու հրավիրված ենք ուտելու Աստծո թագավորական սեղանից, ուտելու նրա կյանքի խոսքը, հաղորդակցվելու Աստծո հետ Սուրբ Հոգու միջոցով և մեկ մարմին դառնալու սիրելիներս։ Եվ ես շատ կարճ ուզում եմ իմանամ, ինչ կլինի արդյունքում, կամ գուցե դու ասես, Սյուզան, ես այդ ամենը ունեմ, ես այդ ամենը զգում եմ, ես ուզում եմ քեզ իսկապես ասեմ, այս ամենը եթե քո կյանքում կատարվում է, ինչ կլինի արդյունքում, գուցե դու քննես նաև քեզ, թե ինչ կլինի դրա արդյունքում, եթե դու ամեն օր մնաս թագավորական սեղանի առաջ, ուտես կյանքի հացը, խմես կյանքի ջուրը, ինչ կլինի։ Փիլիպեցիների երկրորդ գլխում, սիրելիներս, գրված է մի պատվիրան, երկրորդի 14-րդ համարում, հետո ես համարները կուղարկեմ, գրված է ամեն բան գործեցեք առանց տրտընջանչի և վիճաբանությունների։ Ամեն բան գործեցեք առանց տրտընջանքի և վիճաբանությունների։ Իմ թանկագին քուրս ու եղբայրս, հավատա, առանց Աստծու կարելի է շատ պատվիրաններ պահել, ինչպիսին գողություն մի արա, ինչպիսին սպանություն մի արա, ինչպիսին շատ-շատ պահարգի հո ծնողներին, և շատ պատվիրաններ մարմնով էլ կարելի պահել, հասկանում ես, դեռևս որ աշխարում ենք էլ գողություն չենք անում ու մարդ չենք սպանում ու մեր ծնողներին սիրում ու հարգում ենք, բայց այս պատվիրանը ապրի առանց տրտընջալու ամեն օր, ամեն ժամ, ամեն վարկյան ու վիճաբանությունների, այս պատվիրանը անհնար է անել առանց Սուրբ Հոգու ու առանց թագավորական սեղանից ուտելու, անհնար է, սիրելիներս։ Ինչ որ մարդկանց կողման է անհնարա, Աստծո կողման է հնարավորա, իրա խոսքով և Սուրբ Հոգով։ Եվ եթե ուզում ես քննես, արդյոք դու տիրոջ մեջ ես, արդյոք դու բավարարված ես, արդյոք դու լցված ես, քննի քո կյանքը, արդյոք քո կյանքը առանց տրտունջի է, առանց բողոքների և միայն գոհություն է, գոհություն, գոհություն, քո փոխհարաբերությունը քո երեխեքի հետ, քո ծնողների հետ, քո քրոջ հետ, աղբոր հետ, արդյոք դա գոհություն է, արդյոք տրտընջանքը վերացել է, սիրելիներս։ Չէ որ աշխարհում ամեն երկրորդ բառը տրտունջ է, ամեն երկրորդ բառը բողոք է, իսկ Աստծո որդիները տարբերվում են դրանով, բայց դա ջանք չանես, անհնար է, դու ձախողելու ես, ես քեզ ասում եմ, եթե դու ուզում ես առանց տրտունջի ապրել, մարմնով անհնար է, հաստատ ձախողելու ես, դու կարող ես միայն, երբ որ դու ամեն օր ու ես սիրելիս քո հետ գնամ տիրոջ առաջ, բացեմ իմ սիրտ ու ասեմ, կարիք ունեմ կյանքի հաց ուտելու, կյանքի ջուրը խմելու, սիրելի Սուրբ Հոգի, լցրու ինձ։ Եվ ամեն խոսք, որ հայտնությունով գալիս է, այն ամենը քաղցր պատառն ու կերակուրն է մեր հոգիների համար, որ մենք ուտենք ու վայելենք, լցվենք Սուրբ Հոգով և ապրենք անտրտունջ կյանք գոհությունով, փառաբանելով մեր հորը, որ երկնքում է։ Ամեն, սիրելիներս, հիմա եկեք միասին կարճ աղոթք անենք։ Թանկագին Հիսուս, շնորհակալ եմ իմ թանկույրերիս ու եղբայրներիս համար, շնորհակալ եմ քո ներկայության համար, ամեն առավոտ դու զարթնացնում ես մեզ, զարթնացնում ես մեր ականջը, որ քեզ լսի, լսի այն կյանքի խոսքերը, Տեր, որ մեզ կարող է կյանք տալ, չէ որ կենթանի հացը երկնքից գալիս է, մարդկանց հոգիների մեջ որ կյանք տա, Տեր, այսօր, Տեր, մենք ուզում ենք ամեն մեր սխալ հասկացողությունը, ամեն բանը թափենք քո ոտքերի առաջ ու խոնարհությունով ուզում ենք ասենք, դուր ինձ այդ կյանքը, դուր ինձ այդ հացը ամեն օր ուտել, դուր ինձ այդ ջուրը ամեն օր խմել,
եւ ապրել Տեր, ու արդյունքում Տեր, թող իմ զավակները, իմ ամուսինը, իմ կինը այդ մեծ վկայությունը տեսնեն արդյունքում, որ ես ապրում եմ առանց տրտունջի, առանց բողոքի, առանց վիճաբանությունների, գոհությունով, ու ինձ կանեն ասեն. Ու Սյուսան, ես ինչքան ես դու փոխվել, ես ինչ անուշ բան ա քո հետ կատարվել, ո իմ քույրս, ո իմ եղբայրս, ես ինչ հրաշք ա կատարվել քո հետ, ես ինչքան դու խաղաղ ես դարձել, ես ինչքան դու ուրախ ես դարձել, թող այդ ամենը լինի մեր կյանքում, սիրելի հայր, մենք ես խնդրում ենք, Սիրելի հայր, աղոթում եմ ամեն, ամեն լսողին Տեր, հենց հիմա, որ ես խոսքերը լսում են, խնդրում եմ, որ քո Սուրբ Հոգին հենց հիմա լցնի իրան, լցնի իր հոգին ու կենդանություն գա, կենդանացնի ու թող քո կյանքը շարժվի մեր մեջ, մեր Տեր Հիսուս Քրիստոսի անունով հայրս աղոթեցինք, և բոլորս մեր սրտերում ասում ենք, ամեն։